Ռոբերտ Սերտրակի Քոչարյանը մեղադրվում է հանրային վտանգավորային առարկաների կատարման համար, որ նա 1998 թվականի ապրիլինից մինչև 2008 թվականի ապրիլին զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, իր պաշտոնական դիրքն օգտագործելով TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության միակ մասնակից և տնօրեն Սիլվա Համբարձումյանի օգտին գործողություններ կատարելու նպաստելու այն է, այդ ընկերությանը տրամադրված ընդդեկ նոկտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության հատուկ լիցենզիաներով ընկերության 100% բաժնեմասը Հայաստանի Հանրապետությունում ոչ ռեզիդենտ ընկերությանը վաճառելու գործարքին չխոչընդոտելու համար 2008 թվականի փետրվարին և մայիսին Սամվել Մարիապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 927 միլիոն հայաստանի արաբական դրամին համարժեք 3 միլիոն ԱՄՆ դոլար կաշառ, որոնք արտահայտվել են հետևյալում. Սինվա Աբարծումյանը հանդիսանալով TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության միակ մասնակից նուտնօրենը 2007 թվականին այդ ընկերության միջոցով ծանված կարգով ձեռք է բերել ընդդեմ օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության կողմից 2007 թվականի հոկտեմբերի 18-ին տրված ոսկի բազմամետաղի ուսումնասիրության թիվ 54, կապարի ցինկի պղնձի ուսումնասիրության թիվ 56 և պղնձի մոլիբդենումի ուսումնասիրության թիվ 55 հատուկ լիցենզիաները։ Լիցենզիաների ձեռբերման աճուրդների առանց խոչընդոտների մասնակցելու և հաղթելու համար Սիլվա Համբարձումյանն իր մտերիմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանի միջոցով դիմել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորգյանին, իսկ վերջինս հանձնարարել է Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարին աջակցել նրան։ TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից նշված լիցենզիաները ձեռք բերելուց հետո 2008 թվականի փետրվարի 3-ին կնքված նախնական, իսկ 2008 թվականի մարտի 25-ին կնքված հիմնական առուվաճարկի պայմանագրերով Սիլվա Համբարձումյանն իրեն պատկանող այդ ընկերության 100% բաժնեմասերը 12 միլիարդ 360 միլիոն հայաստանի արաբական դրամին համարժեք 40 միլիոն ԱՄՆ դոլարով վաճառել է Արաբական Միացյալ Էմիրություններում գրանցված Rock Minerals and Metals FZ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը։ Հիշյալ գործարքը կնքելու համաձայնություն ստանալու համար Սիլվա Համբարձումյանը 2008 թվականի հունվարի վերջի օրերին Վարդան Օսկանյանի միջոցով նախապես դիմել է Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաներին, այդ թվում Ռոբերտ Քոչարյանին։ Նրանց համաձայնությունը ստանալու հետ միաժամանակ Սիլվա Համբարձումյանը մտադրվել է վերջիններից կաշառք տալ, որպեսզի նրանք իրենց պաշտոնական դիրքն օգտագործելով չխոչընդոտեն իր բաժնեմասերի օտարման գործարքի կնքմանը և լիազոր մարմնի միջոցով ընկերությանը չզրկեն հատուկ լիցենզիաներից։ Կաշառք տալու առաջարկը Սիլվա Համբարձումյանը Վարդան Օսկանյանի միջոցով հայտնել է հիշյալ պաշտոնատար անձանց։ Մի քանի օր անց Սիլվա Համբարձումյանը Վարդան Օսկանյանից տեղեկացել է, որ ընկերության բաժնամասերի առուվաճարկի գործարքը կնքելու համար հիշյալ պաշտոնատար անձին կընդունել են նրա կաշառք տալու մասին առաջարկը։ Վարդան Օսկանյանը Սիլվա Համբարձումյանին հայտնել է նաև, որ կաշառքի գումարը ստանալու համար հիշյալ պաշտոնատար անձանց անունից ներկայանալու է Արմեն Գևորգյանի մտերիմ գործարար Սամվել Մայրապետյանը։ Կաշառք ստանալու առաջարկն ընդունած Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնատար անձին 2008 թվականի փետրվարից մայիսն ընկած ժամանակահատվածում Սիլվա Համբարձումյանից մաս-մաս ստացել են կաշառքի իրենց մասնաբաժինները, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը կաշառքի իր մասնաբաժինը առանձնապես խոշոր չափերի 927 միլիոն ՀՀ դրամին համարժեք 3 միլիոն ԱՄՆ դոլար գումարը ստացել է 2008 թվականի փետրվարին և մայիսին Սամվել Մայրապետյանի օժանդակությամբ, ով հանդես գալով Ռոբերտ Քոչարյանի անունից վերջինս մասնաբաժինը կազմող 3 միլիոն ԱՄՆ դոլար կաշառքից 310 միլիոն ՀՀ դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլարը Սիլվա Համբարձումյանից վերցրել է կանխիկ 2008 թվականի փետրվարի 14-ին Երևան քաղաքի Ամիրյան փողոցի նրա բնակարանում, իսկ 310 միլիոն ՀՀ դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլարը փետրվարի 15-ին իր բարյոնի 3 հատցեմ տեղակայված գրասենյակում, իսկ 307 միլիոն ՀՀ դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլարը Սիլվա Համբարձումյանի ՎՏԲ Բանկ Հայաստան փակ բաժնետիրական ընկերության հաշվի համարից 2008 թվականի մայիսի 6-ին և 26-ին 500 հազարական ԱՄՆ դոլար մասնաբաժիններով իր ԱՄՆ-ում գրանցված Local Developer սահմանափակ պատասխանատվության ընկերության
HSBC, Հայաստան Բանկ, Փակ բաժնետիրական ընկերությունում սպասարկվող համապատասխան հաշվեհամարին, որպես Սիլվա Համբարձումյանի կողմից իրենց վերցված ճակերտներում փոխառության մարում, այդ դեպքում, երբ վերջիններից միջև երբևէ փոխառության պայմանագիր չի կնքվել և Սիլվա Համբարձումյանը փոխառություն չի ստացել։ Այնուհետև Սամվել Մարիապետյանն իր կնոջ որդուն, նշված ընկերության հիմնադիր և տնօրեն, Լևոն Արտունյանի միջոցով ընկերության հիշալ վանկային հաշվից 2008 թվականի մայիսի 13-ին, 26-ին, 29-ին կանխիկ ստացել է հիշալ 1 միլիոն ԱՄՆ դոլարը տվել Ռոբերտ Քոչարյանին։ Նշված գումարները նույն ինչպես նաև դրան հաջորդող ժամանակահատվածում Ռոբերտ Քոչարյանի որդու Սեթրակ Քոչարյանը տարբեր մասնաբաժիններով կանխիկ մուտքագրել է Հայաստանի Հանրապետության առևտրային բանկերում սպասարկող իրազնական հաշիվներին։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով նախատեսված հանցավոր առարկի կատարում։ Արմեն Անդրանիկի Գևորգյանը մեղադրվում է առարկային վտանգավոր այն առարկների կատարման համար, որ նա 2006 թվականի փետրվարից մինչև 2008 թվականի ապրիլի 21-ը զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարը, ղեկավարի և ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնները, օգտագործելով իր պաշտոնական դիրքը, հանդիսանալով պետական մարմնում մշտական կազմակերպչական տնօրինական գործառույթներ իրականացնող պաշտոնատարան, TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության միակ մասնակից ու տնօրեն, Սիլվա Համբարձումյանի օգտին գործողություններ կատարելու նպաստելու, այն է, այդ ընկերությանը տրամադրված ընդերքն օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության հատուկ լիցենզիաներով ընկերության 100% բաժնեմաս Հայաստանի Հանրապետությունում ոչ ռեզիդենտ ընկերությանը վաճառելու գործարքին չխոչընդոտելու համար 2008 թվականի ապրիլին Սամվել Մարիապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 309 միլիոն ՀՀ դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլար կաշառ, ինչպես նաև նույն ժամանակ թաքցնելով ու խեղաթյուրելով նշված գումարի իրական բնույթն ու ծագումը, օրինականացրել է առանձնապես խոշոր չափերով հանցավոր ճանապարհով ստացված եկամուտները։ Այսպես, Սիլվա Համբարձումյանը հանդիսանալով TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության միակ մասնակիցն ու տնօրենը, 2007 թվականին այդ ընկերության միջոցով սահմանված կարգով ձեռք է բերել ընդերքն օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության, Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության կողմից 2007 թվականի հոկտեմբերի 18-ին տրված ոսկի բազմամետաղի ուսումնասիրության թիվ 54, կապարի ցինկի պղնձի ուսումնասիրության թիվ 56 և պղնձի պղինձ մոլեբդինիումի ուսումնասիրության թիվ 55 հատուկ լիցենզիաները։ Լիցենզիաների ձեռբերման աճուրներին առանց խոչընդոտների մասնակցելու և հաղթելու համար Սիլվա Համբարձումյանն իր մտերիմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախին նախարար Վարդան Օսկանյանի միջոցով դիմել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորգյանին, իսկ վերջինս հանձնարարել է Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարին աջակցել նրան։ TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից նշված լիցենզիաները ձեռք բերելուց հետո 2008 թվականի փետրվարի 3-ին կնքված նախնական, իսկ 2008 թվականի մարտի 25-ին կնքված հիմնական առողջարկի պայմանագրերով Սիլվա Համբարձումյանն իրեն պատկանող այդ ընկերության 100% մասնաբաժերը 12 միլիարդ 360 միլիոն դրամին համարժեք 40 միլիոն ԱՄՆ դոլարով վաճառել է Արաբական Միացյալ Էմիրություններում գրանցված Rock Minerals and Metals SP ընկերությանը։ Հիշյալ գործարքը կնքելու համաձայնություն ստանալու համար Սիլվա Համբարձումյանը 2008 թվականի հունվարի վերջերի օրերին Վարդան Օսկանյանի միջոցով նախապես դիմել է Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաներին, այդ թվում Արմեն Գևորգյանին, նրանց համաձայնությունը ստանալու հետ միաժամանակ Սիլվա Համբարձումյանը մտադրվել է վերջիններից կաշառքար, որպեսզի նրանք իրենց պաշտոնական դիրքն օգտագործելով չխոչընդոտեն իր բաժնամասերի օտարման գործարքի կնքմանը և լիազոր մարմնի միջոցով ընկերության չզրկեն հատուկ լիցենզիաներից։ Կաշառք տալու առաջարկը Սիլվա Համբարձումյանը Վարդան Օսկանյանի միջոցով հայտնել է հիշալ պաշտոնատար անձանց։ Մի քանի օր անց Սիլվա Համբարձումյանը Վարդան Օսկանյանից տեղեկացել է, որ ընկերության բաժնամասերի առողջարկի գործարքը կնքելու համար հիշալ պաշտոնատար անձին կընդունել են նրա կաշառք տալու մասին առաջարկը։ Վարդան Օսկանյանը Սիլվա Համբարձումյանին հայտնել է նաև, որ կաշառքի գումարը ստանալու համար հիշալ պաշտոնատար անձան ծանունից ներկայանալու է Արմեն Գևորգյանի մտերիմ գործարար Սամվել Մայրապետյանը։ Կաշառք ստանալու առաջարկն ընդունած բարձրաստիճան պաշտոնատար անձի 2008 թվականի փետրվարից մայիսն ընկած ժամանակահատվածում
Սամվել Մայրապետյանի օժանդակությամբ Սիլվան Բարձումյանից մասմաս ստացել են կաշառք իրենց մասնաբաժինները, մասնավորապես Արմեն Գևորգյանի 2008 թվականի ապրիլին Սամվել Մայրապետյանի միջոցով Սիլվան Բարձումյանից պահանջել է կաշառքի իր մասնաբաժինը առանձնապես խոշոր չափերի 309 միլիոն հրադարանին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլար գումար։ Արմեն Գևորգյանը կաշառք ստացել է հետևյալ եղանակով. Կաշառքի գումարը ստանալու համար Արմեն Գևորգյանի անունով անունից ներկայացած Սամվել Մայրապետյանը, ով հանդիսացել է ԱՄՆ-ում գրանցված Local Developer Համանապակ Պատասխանատվության Ընկերության գործակներ կնքելու լիազորության պոշտված անձ, Արմեն Գևորգյանի կողմից կաշառքը ստանալուն օժանդակելու դիտավորությամբ 2008 թվականի ապրիլին Սիլվա Համբարձումյանին է տվել նշված ընկերության HSBC Հայաստան Բանկ Փակ Բաժնետիրական Ընկերությունում սպասարկվող բանկային համապատասխան հաշվեհամարը։ Այդ հաշվեհամարին Արմեն Գևորգյանի հանձնարարությամբ և Սամվել Մայրապետյանի ցուցումով Սիլվա Համբարձումյանի 2008 թվականի ապրիլի 14-ին 16-ին փոխանցել է ընդհանուր 1 միլիոն ԱՄՆ դոլար գումար, յուրաքանչյուր փոխանցված 500 հազարական ԱՄՆ դոլար ձևակերպելով իր փոխառության մարում, այն դեպքում, երբ վերջիններս միջև երբևէ փոխառության պայմանագիր չի կնքվել և Սիլվա Համբարձումյանը փոխառություն չի ստացել։ Նշված գումարի չափով կաշառքը ստանալուց հետո Արմեն Գևորգյանի հանձնարարությամբ Սամվել Մայրապետյանը 2008 թվականի ապրիլի 17-ին և 21-ին Local Developers ընկերության նույն հաշվից հիշյալ 1 միլիոն ԱՄՆ դոլարը երկու մասով, յուրաքանչյուրը 500 000 ԱՄՆ դոլար, փոխանցել է Արմեն Գևորգյանի հետ փոխկապակցված Վերջինյան կղզիներում գրանցված Springstone Group Limited ընկերության բանկային հաշվին, որտեղ գործակներ կնքելու լիազորված անձ է հանդես եկել Արմեն Գևորգյանի կնոջ մորակրոջ որդին Սերգեյ Մինասյանը։ Նշված ընկերության Ավստրիայի Հանրապետությունում գործող Գուտման բանկի գլխավոր գրասենյակում սպասարկվող հաշվին հիշյալ գումարի փոխանցման գործարքը ձևակերպվել է որպես արտարժութային մուտք։ Հետագայում նշված գումարն այլ գումարների հետ դրվել են շրջանառության մեջ, մասնավորապես 2008 թվականի դեկտեմբերի 4-ին Սերգեյ Մինասյանի կողմից Հայաստանյան տարածքում գործող Արջին բանկ Փակ Բաժնետիրական Ընկերությունում բացվել է Springstone Group Limited ընկերության բանկային հաշիվներ, ապա 2008 թվականի դեկտեմբերի 4-ին նույն ընկերության ավստրիական բանկից ընդհանուր 2 միլիոն 249.990 ԱՄՆ դոլարը փոխանցվել է Արշին բանկ Փակ Բաժնետիրական Ընկերության կողմից սպասարկվող բանկային համապատասխան հաշվին և ձևակերպվել որպես ավանդ։ Այնուհետև 2009 թվականի դեկտեմբերի 4-ին նշված հաշվից համաձայն նույն օրը կնքված թիվ 1 պայմանագրի որպես փոխառություն 2 միլիոն 500.940 ԱՄՆ դոլարը փոխանցվել է նույն բանկում սպասարկվող բիզնես ներդրումների կենտրոնի ներկայիս Արինս Գրուպ ընկերության համապատասխան հաշվին, որի տնօրինը ներկայումս հանդիսանում է Արմեն Գևորգյանը։ Վերջինիս միջնորդավորված եղանակով Սամվել Մայրապետյանի օժանդակությամբ ստանալով առանձնապես խոշոր չափերի 309 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլար կաշառքը, օրինականացրել է հանցավոր ճանապարհով առանձնապես խոշոր չափերով ստացված գույքը, այն է ապահովել է նշված կաշառքի առարկայի տարբեր իրավաբանական անձանց անուններով փոխանցումները, նպատակ ունենալով խեղաթյուրել և թաքցնել այդ գումարի իրական բնույթն ու հանցավոր ծագումը։ Այսինքն Արմեն Գևորգյանի մերձագրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով և 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված անօրեն վտանգավոր արարքների կատարումը։